Պարոն Մելիքյան, արդյոք սա մահվան սպառնալիք չի համարվում, որ Նիկոլ Փաշինյանը ասել է՝ բարեգործներն ինչու են ակտիվացել, ոչինչ, նորից կպասիվացնենք։ Նիկոլ Փաշինյանի ցանկացած նման թեմային վերաբերող հայտարարություն կարող է որակվել տարբեր առումներով։ Հիմա այս պահի դրությամբ նշել, թե ինչ է եղել նրա մտքին, ես կդժվարանամ ասել։ Այն, որ դա ամբողջությամբ տեղավորվում է առնվազն պաշտոնական դիրքի չարաշահման տիրույթում, դա փաստ է։ Մնացածի հետ կապված ես չեմ ինձ թույլ տա միանշանակ ձևով նշել, թե դա կոնկրետ ինչի մասին է խոսքը։ Կարող է գույքային բնույթի վնաս հասցնելու մասին խոսք լինի, կարող է անձնական բնույթի, կարող է ֆիզիկական բնույթի, ես չեմ կարող ասել ինչ է եղել։ Կարծում եմ, հետագայում այդ հարցերին կարող է պատասխանել միայն եւ միայն անաչառ քննություն։ Չպիտի դատախազությունն այս գրառմանը որևէ կերպ արձագանքի, թե Դե հիմա ամեն անգամ մենք չենք փաստելու պարզ ճշմարտություններ, այն, որ մեր երկրում իրավապահ մարմինները քաղաքական բովանդակություն ունեցող գործերով չեն կարողանում կատարել իրենց գործառույթները։ Ի վիճակի չեն կամ չեն ցանկանում։ Մենք անընդհատ ենք սա արձանագրում, նույնը վերաբերում է նաև այս դեպքին, մեծ հաշվով շատ մեծ առանձնահատկություն չկա։